Հարգելի գործընկերներ, քանի որ զենքի մասին օրենսդրության քննարկման ժամանակ խոսվեց կյանքեր խլող, մարդ սպանող մեկ այլ ըստ էության զանգվածային ոչնչացման զենքի մասին, որը տարեկան խլում է աշխարհում 8 միլիոն, իսկ Հայաստանում 5000 կյանք, ես մի փոքր արձագանք եմ դրան։ Ուրեմն, մեր գործընկերը նշում էր, որ օրենքը չի աշխատում մեր ընդունած։ Գիտեք, այո, ոչ բոլոր օրենքներն են միանգամից աշխատում ամբողջ ծավալով։ Ու օրինակ, երթևեկության արագության պահպանման դրույթն էլ միշտ չի, որ աշխատում է, բայց մենք չենք ասում, եկեք հանենք այդ արգելքը, կամ կարմիր լույսի տակով անցնելու, կամ քրեական օրենսգրքի շատ այլ հոդվածներ։ Հակառակը փորձում ենք դրանք իրագործել, և ես կարող եմ վստահաբար ասել, որ օրենքի ընդունման պահից մենք ունենք առաջընթաց այդ իրագործման տեսանկյունից, այդ թվում բացօթյա վայրերում ծխախոտի արգելքի կիրառման։ Մենք մի բաց ենք ունեցել մոտ 1 տարի, քանի որ ներքին գործերի նախարարության և առողջապահության նախարարության միջև մի հակասություն կար օրենքի մեկնաբանման շուրջ, բայց բարեբախտաբար քննարկումների արդյունքում, և ես շնորհակալ եմ մեր գործընկերներին, եղել է պաշտոնական պարզաբանում, որով հստակեցվել է պաշտոնատար անձի դրույթը, թե ով է պաշտոնատար անձը այն հանրային սննդի օբյեկտների, որոնք պարտավոր են հետևել, որպեսզի այդ օրենքի դրույթները կիրառվեն։ Եվ այդ պարզաբանումից հետո ես ունեմ հիմա վիճակագրություն, մայիսի 5-ից մինչ օրս տնտեսվարող սուբյեկտի կազմակերպչական և կառավարչական լիազորությունները ոշտված պաշտոնատար անձանց նկատմամբ կազմվել է վարչական իրավախախտումների վերաբերյալ թվով 243 արձանագրություն։ Այսինքն, եթե հանրային սննդի կամ այլ մեկ այլ օբյեկտի պաշտոնատար անձը չի հետևում այդ օբյեկտում օրենքի կիրառությանը, տուգանվում է նա, ոչ թե այդ օրենքը խախտողը, և եթե մենք նայում ենք ընդհանրապես իրավակիրառ պրակտիկային, եթե որևէ այդ հանրային սննդի օբյեկտում պաշտոնատար անձը ցանկանում է կիրառել այդ օրենքը, ապա այն շատ հեշտությամբ կիրառվում է, և ուզում եմ շնորհակալություն հայտնել նման բոլոր հանրային սննդի օբյեկտներին։